Տիկին Ղահրամանյան, անդրադառնաք ակցիային, նախաձեռնությանը, հրատապ ասուլիսին։ Փոքր առաջ եկեք։ Հարգելի գործընկերներ, ինչպես դուք երեկ տեղեկացաք մեր ահազանգերից, իշխանությունը հապճեպ կարգով նախաձեռնել է ընտրական օրենսգրքի փոփոխություններ, որով փորձում է սահմանափակել դաշինքների անվանումները, այսինքն մասնավորապես անձի անվանման օգտագործումը, եւ սա տեղի է ունեցել այն բանից հետո, երբ մենք հայտարարեցինք Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինքի ստեղծման մասին։ Ես երեկ առիթ ունեցա նշելու, որ վախը դարձել է ՔՊ-ում որոշումների կայացման շարժիչ ուժը։ Այս հապճեպ նախաձեռնությունը մեր թիկունքում գտնվող շենքում հիմա ընթացող արտահերթ նիստը դրա վկայությունն է։ Իրավական մանրամասները կներկայացնեն մեր գործընկերները։ Շնորհակալ եմ։